Ստոկհոլմում օրերս անցկացված հանրահավաքին հակահայկական հայտարարություններ անելու համար շվեդ-թուրքական ընկերակցության փոխնախագահ Բարբարոս Լեյնանին հրաժարական է տվել։ Բարբարոսը նրա անունն է։ Հանրահավաքին նա հայտարարել էր «Մահ հայ շներին, մահ, մահ»։ Ermeni köpekleri dikkatli olsunlar. Կարծում եմ դա դեռ բավական չէ, պետք է նաև կազմակերպությունը որոշակիորեն հստակորեն դատապարտի այդ հայտարարությունները անձի կողմից կատարված։ Դեսպանի տեղեկացմամբ Շվեդիայի իշխանությունը կդադարեցնի թուրքական համայնքային կառույցի ֆինանսավորումը, եթե պարզի, որ այն ռասիստական ուղղվածություն ունի։ Շվեդական ու շվեդահայ իրավապաշտպան մի քանի կազմակերպություններ էլ Բարբարոսի դեմ դիմել են ոստիկանություն առաջադրելով էթնիկ ատելություն հրահրելու մեղադրանք։ Շարունակում ենք հետամուտ լինել խնդրին, տեղյակ եմ նաև, որ այսօր համայնքային կազմակերպությունները նախատեսում են մեծ երթ կազմակերպել Ստոկհոլմի կենտրոնում, ի պաշտպանություն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների, կարծում եմ նաև կբարձրացվի այս հարցը։ Հայկական պահանջներին միացել են բազմաթիվ կազմակերպություններ, նաև Շվեդիայի ասորական ու քրդական կազմակերպությունները։ Հայ համայնքը հուսով է, որ Շվեդիայի կառավարությունը կդատապարտի այլատատության այս դրսևորումը եւ կձեռնարկի անհրաժեշտ բոլոր միջոցները Շվեդիայում հայ քաղաքացիների եւ հայկական հաստատությունների անվտանգության ապահովման համար։ Լիաննա Ներսիսյան, ժամը լրատվական։